Սեպտեմբերի 20-ից 21-ը շնողի մշակույթի տանը տեղի է ունենալու Հայաստանի Հանրապետության Լոռու մարզի Թումանյանի տարածաշրջանի դպրոցականների շախմատի առաջնություն նվիրված Հայաստանի Հանրապետության անկախության օրվան։ Առաջնությունը կմեկնարկի սեպտեմբերի 20-ին ժամը 16:30-ին։ Մասնակիցները կբաժանվեն երկու տարիքային խմբերի՝ առաջինից 5-րդ դասարաններ և 6-րդից 7-րդ դասարաններ։ Հաղթողները կստանան նվերներ և պատվոգրեր։ Առաջնությանը մասնակցելու ցանկություն ունեցողները կարող են պայմաններին ծանոթանալու համար զանգահարել 098 45 30 93 հեռախոսահամարով։ Մասնակցության հայտերի ընդունման վերջնաժամկետն է սեպտեմբերի 19-ը ժամը 18-ը։ Առաջնությունն անց է կացվում «Պաշտպանեք Թեղուտը» հասարակական կազմակերպության շնող և Թեղուտ համայնքների շախմատի խմբակի նախաձեռնությամբ, Թեղուտ փակբաժնետիրական ընկերության և Մանեզ բարեգործական հիմնադրամի օժանդակությամբ։ Կազմակերպիչները հոգացել են նաև տրանսպորտային հարցերը։ Մասնակցել ցանկացողներին Ալավերդի շնող Ալավերդի երթուղով կսպասարկի անվճար ավտոբուս։ Ավտոբուսը կշարժվի Սանահին Սարահարթ թաղամասի մշակույթի տան մոտից սեպտեմբերի 20-ին ժամը 15:30-ին, սեպտեմբերի 21-ին ժամը 10-ին։ Մասնակիցները կարող են ավտոբուսին սպասել իրենց կանգառներում։